Ամեն տարի ապրիլի 21-ին իր ծննդյան առիթով Երևանցիներն ու քաղաքի հյուրերին նվեր է պարգևում վաստակավոր նկարիչ Վալմարը։ Ամեն տարի այս օրը նկարիչը որևէ նոր թեմայով ցուցադրություն է բացում, ինչը ներկայացնելու այս տարի կամ կլինի ցուցադրություն թե ոչ։ Այս եւ մյուս հետաքրքիր հարցերին այսօր կպատասխանի հենց ինքը Վալմարը եւ նաեւ տաղավարում է իր դուստերը եւ այսօր շնորհավորում ենք առաջին հերթին։ Լավ, շնորհակալություն։ Խոսած Վահեն, որ լինում է ցուցադրություն ինչ որ մի թեմայով, այս տարվա թեման ո՞րն է։ Այս տարի պաշտոնական ցուցահանդեսի բացում չեմ անում, այսօր ապրիլի 21-ն է, ինչ գիտեք, տարիներ շարունակ իմ մոտ արդեն 10 տարի է, ամեն տարի մի խնդիր լուծելով, ամեն տարի մի հարց դնելով իմ առջև փորձում եմ ներկայացնել արվեստասեր հասարակությանը, իմ բարեկամներին, մեկ տարվա արված իմ աշխատանքները կամ ինչ խնդիրներ որ ես կարողացել եմ լուծել։ Հիմա ցուցադրություն կա, այս տարվա ցուցադրությունը ավելի եւ իսպանական, եւ իտալական, եւ ֆրանսական խառը ցուցադրություն է, պաշտոնական բացում չեմ անում, պատրաստում եմ այդ Արգենտինա, Բրազիլիա այդ շարքը, երբ որ պատրաստ եղավ, նոր պաշտոնական ցուցադրություն ծաշնական հավեր։ Թույլ տվեք նաև ձեզ շնորհավորել ձեր հայրիկի ծննդյան առիթով եւ հետաքրքիր է իմանալ ինչ մասնակցություն ունեք այս, չգիտեմ, եթե միջոցառումներ պետք է լինեն։ Ինչ նվեր եք պատրաստել, ասես պետք է ձևակերպել։ Անկախ ամեն ինչից տոն է մեզ համար, նշում ենք կամ չենք նշում, նշում ենք ընտանիքով կամ թե մեծ ընկերների շրջապատում, դա չի էական, էական այն է, որ ես անկեղծ իմ բարի մաղթանքները ամեն առավոտ, ամեն ծննդյան օրը, տարվա այդ օրը ես մաղթում եմ իմ հայրիկին եւ օրը իսկապես տոնական է։ Եվ հետո քեզ ճանապարհությունների ընթացքում ընկերակցում եք ձեր հայրիկին։ Երբեմն այո, երբեմն իհարկե երեխաների հետ դժվար է այդ ամենը կազմակերպել, բայց շատ հաճախ ցուցահանդեսներին նաև մասնակցել եմ ես եւ իմ աշխատանքները։ Ասեմ, որ մոտ 20 տարի է արտ երկրում, որ երկրում եմ, որ ես ցուցադրել եմ, ցուցադրելու ցուցահանդեսի անապական, միշտ մենք միասին ենք ցուցադրվել եւ Ամերիկայում, եւ Եվրոպայում, հետո իր նկարչությունը իր աշխարհը լրիվ ուրիշ է, իմը ուրիշ, եւ այդ առումով նաեւ մեկը մյուսին լրացնում է, եւ ես շատ թվարդ եմ, որ ունեմ հրաշումի նման շատ տաղանդավոր դուստր, իմ գլուխ գործոցն է ինքը, անկեղծ ասեմ, եւ իր աշխատանքները մեծ հետաքրքրությամբ ավելի շատ եվրոպական քաղաքներում են դիտում ընկալում։ Իսկ հետաքրքիր է ոչ այն ժանրային ինչպեսի տարբերություններ կան։ Ինքը ավելի զգացական աշխարհի նկարչություն է, ավելի հոգևոր դաշտի, ավելի իմպուլսների վրա կառուցվող նկարչությունը, տրամադրության վրա կառուցվող, իմը մի քիչ այլ է։ Իսկ կարելի է ներողություն այսպես, եթե թույլ կտաք արտահայտեմ, որակել որպես սերնդափոխություն կամ այո, աշխատանքի շարունակում։ Կարելի է այն առումով, որ երիտասարդներ հիմա շատ տաղանդավոր կան, շատ տաղանդավոր երիտասարդներ, եւ իրենց խնդիրը մի քիչ ավելի ուրիշ է, քանստե այդ տարիներ առաջ, ասենք 40 տարի առաջ, իմ սենդակիցների խնդիրը։ Այն տեսակ, այն ժամանակները չապանիշը նկարչության ընկալման մի քիչ ուրիշ էր, բարոման ասիճանը մի քիչ ուրիշ էր, հիմա մի քիչ ուրիշ է։ Հիմա այդ արագ զարգացման շրջանում ավելի իմպուլսիվ, ավելի հոգևոր դաշտի ակցենտների վրա կառուցող նկարչությունն է, որ հասարակությունը մի ակտարտ նայում է, իր հոգում ինչ-որ բան է առաջանում, դա արդեն իր համար, այսինքն կյանքի ռիթմի համատարած արագացումը ազդել է նաև գեղանկարչության վրա։ Միանշանակ։ Եվ ինչպես նաև երևի թե հենց անհատի նկարչի տարիների, հա, ընթացքում հայացքն է փոխվում, օրինակ Իսպանիայից այս հետաքրքիր, եթե զուգահեռներ տանեք Հրիպսիմեի, հա, հետ այդ տարիքում երևի թե նկարները այլ տեսք ունեին, այլ ոճում էին, տարիների ընթացքում փոխվում է։ Նաև դու կարող ես ասել Հրիպսիմեի, որ ամեն տարի ոճը, տեսքը, նկարը փոխվում է։ Ես ինքս ոճը չի փոխվում, ոճը դա մարդու էությունն է։ Եթե դուք անկեղծ եք, ցանկացած նկարիչ անկեղծ է ինքը իր հանդեպ, իր ներքնաշխարհի հանդեպ, նկարելու ընթացքում ինքը փորձում է վերարտադրել այն, ինչ որ սիրտն ու հոգին է թելադրում։ Տայնո ընթացքում էլ երևի տարբեր բաներ են ուզում սիրտը, հոգին տարբեր բաներ են թելադրում։ Դու լիսկավում ես արտաքին աշխարհից, արտաքին աշխարհի լիսկավման ընթացքում ինչ իմպուլսներ որ ընդունում ես, դա հասունանում է քո մեջ եւ դու ուզում ես դրանից այո, փոխոք։ Ակրեպսիմ, դուք շատ գեղեցիկ աշխատանքներ ունեք ապակու վրա արված, ես տեսել եմ անձամբ, շատ հետաքրքիր եւ նաեւ
դիզայնովել էիք զբաղվում եւ այդ ինքնուրույն մասնագիտությունը շատ հետաքրքիր է ստացվում։ Գրաֆիկական դիզայն, այսինքն ես ավարտել եմ Մերգի արվեստի ակադեմիան եւ զուգահեռ աշխատում եմ եւ որպես դիզայներ եւ որպես ազատ ստեղծագործող եւ մեկը մյուսին օգնում են շատ։ Եթե ես զբաղվում եմ դիզայնով, գույնի զգացողությունը, կոմպոզիցիան, այդ ամենը մեկը մյուսին լրացնում են եւ օգնում։ Եվ նա պետք է ասենք, որ ձեր երեխաներն էլ են նկարում։ Ես հիշում եմ, որ թորնիկներն էլ ունեն սեր նկարչությունը, դեպի հակում կա։ Ճիշտ է։ Հետո գիտեք, նկարիչ կնեն թե ոչ, ցանկալի է յուրաքանչյուր մարդ արվեստի մոտ լինի, նկարչության մոտ լինի։ Պարտադիր չի նկարիչ լինել, բայց անկալողությունը, զգացական աշխարհը արտում մնալը դաստիարակություն է դա։ Իհարկե։ Ժամանակ երաժշտական կրթությունը պարտադիր էր։ Այո, հետաքրքիր է իմանալ, ըստ մեր երկրում գրաֆիկական դիզայնը փոփոխություն կրում է, զարգանում է, թե իհարկե, իհարկե փոփոխություններ կան։ Գրաֆիկական դիզայն ինքը մի քիչ մասնագիտություն է, որպես պահանջված մասնագիտություն կամ գոցը հետաքրքրական։ Այո, պահանջված մասնագիտություն է եւ շատ հետաքրքիր, որովհետեւ գործ ունես եւ դիզայնի հետ, որովհետեւ կան սահմանված հստակ խնդիր, որ պիտի լուծես, եւ կա նաեւ ազատություն ստեղծագործելու։ Այդ երկուսը միասին պիտի կարողանաս եւ հարազատ մնալ ինքդ քեզ քո ոճի մեջ լինել, գրագետ մատուցել։ Ինչ խնդիր պետք է լուծի գրաֆիկական դիզայներին։ Այսպես համագործակցելով պատվիրատուի հետ, նայես թե ինչ խնդիր կա, բայց հարազատ մնալով նաև կոնկրետ կանոններին, այո, այսինքն միշտ չէ որ պատվիրատուն ճիշտ է, բայց դու պիտի կարողանաս նաև այնպես մատուցել, այո, հաշվի առնելով եւ իր ճաշակը եւ նաև գրագետ կատարել աշխատանքը։ Հասկանալի է։ Հետաքրքիր է իմանալ մեր հայրենի քաղաքում ցուցադրություն երբ է եղել վերջին անգամ, նկատի ունեմ Գյումրին։ Գյումրիում անկեզ ասեմ, այ մշակույթի քաղաք որպես գյումրեցի ինձ համար շատ տխուր է, որ Գյումրիի նման քաղաք այսօր չունի իր պատկերասրահ, չունի իր ցուցասրահ եւ այլն եւ այլն, որ ինչ որ միտեղ տխուր է։ Այ այդ ասեմ, որ գյումրեցիները իրենց արվեստի մեջ, հատկապես նկարչության մեջ միշտ առաջատար են եղել հայ կերպարվեստի։ Մենք տվենք շատ բարձր, այո, մի խոսքով։ Հիմա նոր պատրաստվում է, այ վերջերս բացվեց մի քանի գյումրեցիների ցուցահանդես, որի վաճարքի գումարը պետք տրամադրվեր Գյումրիի նկարչական դպրոցի, այո, օգնություն որպես։ Եվ ցանկալի է, որ այ տարիներ հետո այդ ամեն ինչ որ ուներ Գյումրին, նորից վերակենտանանան, նորից Գյումրիում ապրում են շատ տաղանդավոր նկարիչներ, կան շատ տաղանդավոր նկարիչներ Գյումրիում, բայց ցուցադրելը միշտ ավելի նկարիչներ տանում։ Կան նաև Գյումրիից եկած երիտասարդներ, ովքեր իմ կարծիքով բավականին շնորհալի են եւ հիմա էլ աշխատում են ու ցուցադրում են։ Դուք ծանոթ եք այդպիսի երիտասարդների, ովքեր ու նկատել եք։ Չէ, կան, անուններ չասեմ, ես ինքս եւ դասավանդել եմ, նկարչական դպրոցի տնօրեն եմ եղել եւ արվեստի կերպարվեստի բաժնի վարիչ, մոտ 25 տարի իմ ձեռքի տակ շատ եւ գյումրեցիներ եւ շնորհալի երիտասարդներ կարճատև ժամանակում նաև հարավասարտական ակադեմիայում եմ դասավանդել։ Մի խոսքով, կան ցուցահանդեսներին, որ նայում ես հանրապետական եւ տեսնում ես մեր սերունդը, նոր սերունդը, ինչ ցանկություններ, ինչ իրականություններ իրականացնում։ Եվ այսպես Վահեի հարցը փորձելով շարունակել, քանի դեռ խոսում ենք երիտասարդ նկարիչների մասին, այսօր իսկապես երևի թե կան տաղանդավոր երիտասարդ նկարիչներ, բայց այլ խնդիր է առաջ գալիս՝ ցուցահանդեսներ ունենալու եւ հայտնի դառնալու խնդիրը։ Մենք եւս մեկ անգամ Պան Վալմարես Թեմանյարկի անդրադարձել էինք առանձին, որ ինչու մեկի բախտը բերում է, ինչու մեկի բախտը չի բերում։ Միգուցե այդ նկարիչներն ունեն աջակցության կարիք, միգուցե պետությունը ինչ որ կերպ պետք է աջակցի, եթե նկատում է որտեվյալ նկարիչը իսկապես տաղանդավոր է եւ շնորհալի։ Յուրաքանչյուր արվեստագետն պետք է ունենա հեմանք, հետեւ իրենով զբաղվող, անկեծ ասեմ։ Հետո գիտեք, մենք այդ Սովետ Միության դաստիարակության տակ միշտ մտածել ենք այն ժամանակ, չէ՞, պայմանագրեր էին անում եւ 1 տարի նկարիչը կարող էր աշխատել 1 թեմայի վրա, վստահ լինելով այդ իր արվեստնկարը կգնվի եւ այլն եւ այլն, կամ պայմանագիր ունի հետը կառավարության, նախարարության։ Հիմա այդ բոլորը որ չկա, առաջիկայինը միշտ պիտի մտածի նկարիչը, որ ինքը անի։
որ հետո մնացած աստված օգնի։ Եթե դու առաջի քայլը չես անում, նստած արվեստանոցում ամենատաղանդավոր մարդն լինես, դու չես կարող աշխարհին ներկայանալ որպես տաղանդավոր մարդ։ Հետո չմոռանանք, որ մենք փոքրիկ ազգ ենք, մեծ չենք։ Եթե մենք լինեինք այ 70 միլիոն կամ 100 միլիոն, մեր ունեցած նկարիչները, ովքեր որ ասենք Սալյան, Մինաս, շատ տաղանդավոր նկարիչներ, Հակոբ Հակոբյան, այդ բոլորը այսօր իհարկե գիտեն աշխարհաճանաչում են, բայց ոչ որպես մեծ երկիր պետություն չի ներկայացնում։ Ախոս, իհարկե։ Մենք երբևէ հնարավորություն կունենանք մտնել այդ մեծ խաղի մեջ։ Գիտեք, արվեստը նաև ունի հիմական գալերիաներ, որտեղ ցուցադրվում են այդ տաղանդավոր նկարիչներ եւ գալերիշիկներ, որոնք որ շատ քրագիտ ձևով փորձում են ներկայացնել աշխարհին այսօրվա մեր նկարիչների, որը շատ կարեւորում եմ ես։ Նկարիչներ, որոնք որ պիտի փորձեն դուրս գնալ, հիմա փառք ասու ճանապարհը բաց է, հիմա ես 40 երկրներում, 45 երկրներում անհատական ցուցահանդեսներ եմ ունեցել, առաջի քայլը ես եմ արել, փորձել եմ, ցանկացել եմ, ձգտել եմ ցանկությունը, այդ կարևոր է շատ։ Գնում ես հետո, եթե իրոք արժեք կա առանձին մեջ, գնահատում կա, եթե անգամ Հայաստանում չգնահատեն, տեսնում են։ Մեծ խաղի մեջ մտնելու մեջ մեծ դեր ունեն նաև երիտասարդները բոլոր ոլորտներում, հետաքրքիր է ձեր կարծիքը իմանալ այս հարցի շուրջ, Շրիպսիմա։ Ինչպես մտնել մեծ շուկա, ինիքիատիվն եք արվեստի։ Գուցե երիտասարդները ինչ որ այլ միջոց ունեն առաջարկելու, որ չգիտեմ, նոր ինչ որ տենդենս։ Ամեն դեպքում ինքնուրույն գործերը դժվար է իմ կարծիքով, որովհետև արվեստագետը իր մտքերով, իր արվեստանոցում նկարում է, բայց ցանկալի է, որ լինի մեկը, ով զբաղվի նաև վաճառքի հարցերով, գովազդի հարցերով։ Դա մի փոքր կարծես թե ուրիշ ուղղվածություն։ Արվեստագետը պետք է ստեղծագործի միայն։ Համենայնպես հանգիստ լինի մտքով, չմտածի թե ինչպես գովազդեն, ինչպես։ Այո, միգուցե եւ դա կօգնի, որովհետեւ մեկը եթե զբաղվում է ամբողջությամբ իր ռեսուրսները տրամադրում է եւ զբաղվում է այդ նկարչով, միգուցե արդյունք ավելի լավ։ Իսկ ձեր հայրիկը ձեզ օգնեց ձեր կայանման մասին։ Իհարկե, իհարկե։ Այսինքն ճանապարհը հարթեց հայրիկը եւ ես շատ սահուն կերպով անցնում եմ այդ ճանապարհը եւ շնորհակալ եմ եւ հպարտ եմ եւ գիտեք ինչպեսի զգացում ունեմ։ Պատասխանատվության։ Այո, պատասխանատվության զգացում եւ հաճելի է։ Այո, շատ։ Գիտեք, արժեքը արժեքավորում է արժեքավորողով։ Հիմա եթե ունեք շատ լավ աշխատանքներ կամ ունեք բալիկ, որը շատ լավ է, բայց ինչու՞ մեկը պետք է տեսնի, չէ՞, որ ցանկություն ունենա ունենալու։ Կամ բալիկ ամուսնանա պայմանական։ Եթե պատի տակ դրված է եւ չի ներկայացվում, ոչ ոք չի նկատի։ Այո։ Պետք է ներկայացնել ուրեմն։ Ճիշտ տեղում եւ ճիշտ ժամին։ Գեղանկարիչները նույնպես իհարկե հասարակության անկախտելի հատվածն են եւ շատ կարեւոր դեր են խաղում։ Իսկ գույություն ունեն պարտականություններ հասարակության առջեւ գեղանկարիչների համար։ Արվեստը ի՞նչ է։ Արվեստը դա զգացմունքների գիտություն է։ Պարտավորվածություն կարծում եմ իրենք ունեն իրենց հանդեպ, որ աստված իրենց տվել է մի բան, իրենք միշտ են աստուքոմիս տրվածի եւ հասարակության ժողովրդի։ Ինքը անում է մի բան, որ արդում պահի զգացական աշխարհը դիդողի մարդու մշակույթը, զգացական վիճակը եւ այն եւ այն։ Վերջերջո ազգերը, որ ազգեն են ավելի մարտահրավեր, որ ազգեն են ավելի աշխարհում ներկայանալի կամ որոնք որ մեծ մշակույթ են ունեցել, չէ՞, իտալացիները, իսպանացիները, ֆրանսացիները, չէ՞, շատ չթվարկեմ, նրանց ստացած ժառանգությամբ այսօր ապրում է ամբողջ մի ժողովուրդ։ Վենետիկում գործարաններ չկան, որևէ աշխատանքային նման բան, բայց թանգարանները այնքան են, եւ եթե ամբողջ այդ հերթերը եւ ամբողջ մի թանգարանները միան ներկայացնելով, ասենք մի 500 տարի առաջ կամ 400 տարի առաջ արված արվեստի գործը, իրենք շատ լավ ապրում են, իրենք կարող են անկախ անգամ Վենետիկը անկախ ապրի կախուն չունենալով աշխարհի հետ։ Հնարավորությունը իր այնքան է, որ նա կարողանա ստատաժ ժառանգության։ Դրա համար չմոռանանք, որ շատ կարևորում եմ սկսած ընտանիքից, որ միշտ փորձեն այ երբեմն առիթի ժամանակ իրար նվեր անելու կամ ծնցան արտով եւ տարբեր, ավելի շատ մշակութային, ավելի շատ նկարչություն։ Հիմա եթե դուք ժառանգություն ստացած ունեիք ձեր պապերից
իրենց հասակակիցների Ավեսոսկի կամ Սարյանի այդ նկարներից, այսօր եւ ձեր հոգեկան աշխարհը եւ նյութականը երկուսն էլ ավելի բարձր կնեին։ Այո։ Պարոն Մարիամ, նաեւ ես հիշում եմ, որ դուք բավականին կարևորում եք երաժշտությունը, երբ ստեղծագործում եք, օրինակ, ո՞ր երաժշտության ենք ուզում ստեղծել։ Ես անկեղծ ասեմ, ավելի շատ ջազային, ավելի շատ երաժշտություն, որը քեզ տանում է, ոչ թե դու երաժշտությունը մին առաջին օտաներ լսելով արդեն պատկերացում ես շարունակությունը, այլ դու մտնում ես մի աշխարհ եւ այդ պատուհանները կամ այդ սենագիտները բաց անելով չիմանալով մութը թե լույս է, այ այդ ճանապարհը շատ հետաքրքիր է։ Թեպսի մեծ էր նկարչից նկարելու այդ process-ի ժամանակ էլի արկա երաժշտություն։ Անպայման կրկին ջազային։ Միգուցե եւ ոչ ծանր ջազ, կլասիկ ջազ, բայց ջազ ռոք, եւ դա միանշանակ օգնում է ստեղծագործելուն։ Այդ ընթացք անգամ երբեմն ես զարմանում եմ, պահ է լինում, որ ավարտվեց երաժշտությունը, կարծես թե միտքը, որ նկարում էիր, կարծես թե կանգ առավ այդ պահին, պիտի շարունակվի երաժշտությունը, որպեսզի դու էլ շարունակես ստեղծագործել։ Հետաքրքիր է զուգակապած կապը նկարչության երաժշտության։ Անբացատրելի լրացում են։ Այո, որովհետև տրամադրություն է, այդ պահին այդ տրամադրությունը եւ հետո հաջորդ օրը նույն տրամադրությունը չես ունենում, եւ դրա համար իմ աշխատանքները յուրահատուկ են, որովհետեւ ես այդ օրը սկսեցի, այդ օրը պիտի ավարտեմ։ Իրենք այսպես էմոցիոնալ են շատ։ Ահա։ Դե շնորհակալություն եւ եւս մեկ անգամ շնորհավոր ենք։ Շնորհավորում եմ։ Ցանկանում եմ ճարկե շատ հաճելի օր այսօր։ Անպայման ես անպայման ուզում եմ նայել, նկար դիտել, ժամանակ անցկացնել ցուցասրահում եւ հաճելի ընտանեկան օրենք ձեզ ցանկանում, ձեր թորնիկների հետ, ձեր շատ հաճելի եւ գեղեցիկ տիկնոջ եւս մեկ անգամ շնորհավոր, իսկ հանրապետ հերոստադիտողին հիշեցնենք, որ մենք հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության վաստակավոր նկարիչ Վալմարին, ում ծննդյան օրն է այսօր, ինչի արդիվ եւ շնորհավորեցինք եւ նրա դստերը Ռիպսիմե Մարկարյանին։ Խոսում ենք դասական երաժշտությունից, առաջարկում շ라운ակելով այս թեման մեր հերոստատողներին ներկայացնենք դասական ստեղծագործություն։ Խնդրեմ։